Հայաստանի գոյության իրատեսական ռազմավարությունն ըստ Կոնգրես-ՀԺԿ դաշինքի նախընտրական շտաբի պետ Լևոն Զուրաբյանի դաշինքի առաջարկած խաղաղության պայմանագիրն է։ Նրա խոսքով ի տարբերություն այլ քաղաքական ուժերի դաշինքն առաջարկում է իրատեսական խաղաղության ծրագիր, որտեղ ոչ թե խոստումներ, այլ լուծումներ են։ Մենք բնականաբար ժողովրդին խափելու որևէ ցանկություն չունենք։ Մենք ասում ենք ճշմարտությունը ժողովրդին եւ նաեւ ժողովրդին դիմում ենք հետեւյալ կոչով։ Ժողովրդավարությունը եւ ընտրությունները դա առաջին հերթին միջոց են ժողովրդի համար ընտրելու այն կառավարիչներին, ում իրենք կարող են վստահել իրենց ճակատագիրը, իրենց անվտանգությունը, երկրի կառավարման ղեկը։ Ինչու հայազգային կոնգրեսը, այժմ արդեն Կոնգրես-ՀԺԿ դաշինքը, փոխեց իր մարտավարությունը եւ որպես առաջնահերթություն իր ծրագրում ամրագրեց խաղաղությունը։ Լևոն Զուրաբյանը բացատրում է, բոլոր ոլորտների զարգացումը կապված է խաղաղության շրջափակումից դուրս գալու ճանապարհները բացելու եւ տնտեսությունն արագ զարգացնելու հետ։ Արցախյան խնդրի խաղաղ կարգավորումն ըստ նրա ամենաուղիղ ու ճիշտ ճանապարհն է դեպի երկրի անվտանգության ապահովում ու զարգացում։ Այսօր իսկապես ամենաառաջնային խնդիրը դա խաղաղության հաստատումն է, բայց եւ դա կբերի այն ծրագրի իրականացման, ինչի մասին մենք խոսում ենք, կբացվեն ճանապարհները, առևտուրը հարևան երկրների հետ, ամբողջ աշխարհի հետ, երկաթուղային կապ կլինի ամբողջ աշխարհի հետ։ Այսինքն դա կբերի ընդհանուր տնտեսական աշխուժացմանը, դա կբերի բյուջեի մուտքերի ավելացմանը, արդեն սոցիալական խնդիրներն էլ կարողանանք լուծել, մարդավայել կենսաթոշակներ վճարենք։ Լևոն Զուրաբյանի համոզմամբ Կոնգրեսը ՀԺԿ դաշինքի կազմակերպած հանրահավաքից ու խաղաղության երթից պարզ դարձավ, որ իրենք շարունակում են մնալ Հայաստանի առաջատար ընդդիմադիր քաղաքական ուժը։ Իրականությունը հետևյալն է. ժողովուրդը վստահում է Կոնգրես ՀԺԿ դաշինքին, վստահում է այն քաղաքական ուժին, որը տարիներ շարունակ եղել է դրոշակակիրը այս համազգորդական շարժման եւ շարունակում է մնալ։ Հայազգային կոնգրեսի փոխնախագահը համարում է, որ այս քարոզարշավն իրենց օգնեց համոզվել, որ իրենց դաշինքը պահպանում է իր դիրքերը։ Լիանա Ներսիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։